Երբեմն ամենահամեղ կերակուրները ամենապարզ կերակուրներն են։ Ողջույն բարեկամներ, եթերում Միլայի խոհանոցն է։ Այսօր միասին կպատրաստենք հավիթևիկներ ամենապարզ ճանապարով և իմ սիրած եղանակով։ Նախ թևիկները 30-ից 40 րոպեով պահում եմ աղաջրում։ Ինչպես գիտեք, աղը ախտահանիչ նշանակություն ունի։ Թևիկները պահելով աղաջրում 40 րոպեի չափ, ես նպատակ ունեմ դրանից հեռացնել արնաջրերը, վնասակար նյութերը։ Այնուհետև հանգամանորեն հոսող ջրի տակ պարզաջրում և լավ լվանում եմ։ Բարեկամներ, սա սառը նախուտեստ է, անչափ համեղ տարբերակ է և առաջին հայացքից ունի շատ պարզ ընթացք, բայց կան նյուանսներ, փոքրիկ դետալներ, որոնք էական են դարձնում մեր կերակուրի համը, այնպես որ չընդհատեք տեսանյութը և դիտեք մինչև վերջ որոշ նուրբ մանրամասներ բաց չթողնելու համար։ Թևիկներից հեռացնում եմ ֆալանգները, որ ամենևին պարտադիր չէ, ուղակի ափսեի մեջ գեղեցիկ նայվելու համար է։ Իսկ հիմա ջուր եմ դնել եռալու, որի մեջ լուծում եմ աղ։ Բարեկամներ, եթե դուք ցանկանում եք օգտագործել, օրինակ, մսի արգանակը, ապա անպայման միսն ու սառը ջուրը միասին եփեք, բայց եթե ձեզ հարկավոր է միայն միսը, որ այն համեղ լինի, ապա այն եփեք եռացող ջրում։ Քանի որ այսօր իմ նպատակն է համեղ թևիկներ ստանալ, ես դրանք եփում եմ եռացող ջրում։ Աղավելացրի ինչպես տեսակ, այնտեղ տեղափոխեցի թևիկները, իսկ հիմա կավելացնեմ որոշ այլ բաղադրիչներ միսը ավելի համեղ, ավելի հագեցած համով դարձնելու համար։ Ավելացնում եմ մսի վրա գազար, ամբողջական սող, սողը տեսեք մի փոքր կեղև ունի վրան, կարելի էր հենց այդպես կեղևով ամբողջական լվանալ ու ավելացնել արգանակի մեջ, դա շատ կարևոր է թե գույնի, թե վիտամինների ավելի ամբողջական փնջի համար։ Ավելացրի դափն ու տերև, սև հատիկավոր պղպեղ ու կարելի էր ավելացնել նեխուր, բայց քանի որ ձեռքի տակ չկար, ես գտա դրա փոխարինողը, մաղադանոս։ Բարեկամներ, այս կողմնակի այս բաղադրիչները, գազարը, սոխը, պղպեղն ու կանաչին, մեզ հարկավոր չեն, հետո դրանք հանելու եմ, սրանք արգանակը ավելի, ինչպես ասացի, հագեցած համ հաղորդելու համար են, ավելի հագեցած դարձնելու համար են։ Իսկ հիմա ծածկում եմ կափարիչը և թույլ եմ տալիս, որ թևիկները լավ եփվեն, մոտավորապես 10-ից 15 րոպե։ Հիմա ստուգենք, մոտ 20 րոպե եփվում է, սիրելի բարեկամներ։ Շատ համեղ արգանակ է, բայց մենք դա չենք օգտագործի։ Եվ ահա այսպես տեսեք հավի թևիկներն արդեն եփված են։ Ժամանակն է հանելու։ Բարեկամներ, ինչպես նշեցի, հավի թևիկները մենք կմատուցենք միմիայն լիովին սառչելուց հետո, որովհետև սա սառը նախուտեստ է, իդեպ սառած վիճակում համերը ավելի են խտանում, թանձրանում ու թևիկներն առավել համեղ են ստացվում։ Ես առաջարկում եմ անպայման պատրաստել հենց այսպես, շարունակեք դիտել տեսանյութը, հետաքրքիր դրվագներ, դետալներ կան առջևում։ Թևիկները հանում եմ արգանակից, իսկ գազարը, դափն ու տերևը, հատիկավոր պղպեղն ու կանաչին թողնում եմ այնտեղ, բայց նկատեք, որքան մաքուր արգանակ ստացվեց, սա նրա արդյունքում էր, որ ես հավի թևիկները նախապես պահել էի աղաջրում, այնտեղից դուրս կորզելով, այսպես ասած, բոլոր ավելորդ նյութերն ու արնաջրերը։ Եթե ոմանք ձեզանից ցանկանան օգտագործել այս արգանակը, հոգ չէ, քամեք և օգտագործեք որևէ փլավ պատրաստելիս կամ որևէ ապուր պատրաստելիս, հիանալի, թափանցիկ, մաքրամաքուր և հագեցած համով արգանակ է։ Իսկ այստեղ, երբ թևիկները հանում եք, անպայման սա շատ կարևոր պահ է, վրան բարակ աղցանեք, անպայման այսպես կանեք, սիրելիներ։ Եվ քանի դեռ միսը տաք է, դրա վրա որևէ կանաչի կտրատեք, ես նախընտրում եմ սամիթը։ Սամիթը նախ գեղեցկացնում է, հետո յուրահատուկ համ է հաղորդում թևիկներին։ Բարակ կտրատում, ավելացնում եմ, գեղեցկացնում եմ իմ ափսեն նաև էսթետիկորեն,
կարելի է նաև նրան հատիկներ շաղտալ, բայց նուրը մի փոքր քաղցրացնում է միսը։ Եթե նախընտրում եք նրան այդ քաղցրանուշ համը, դա էլ փորձեք ապսեն, էլ ավելի գունագեղ կստացվի։ Այսօր էլ այսքանը, սիրելի բարեկամներ, առանձնապես դժվար բան չէր, բայց նուրբ մի երկու ճիշտ համադրության արդյունքում ստանում եք արքայական համեղ կերակուր։ Այսօր էլ այսքանը, սիրելի բարեկամներ, պատրաստեք սիրով, պատրաստեք հավեսով, մի վախեցեք փորձարկումներ անելուց, որ ձեր կերակուրն ամենահամեղը ստացվի։ Բոլորից շնորհակալ եմ ջերմ արձագանքների, լայքերի և մեկնաբանությունների համար։